Դե ինչ, բարև հայեր, դուք գտնվում եք Վահե Games YouTube-յան ալիքում, մենք այսօր խաղում ենք Car Parking Multiplayer մաս, մաս չգիտեմ որը, վիդեոյի անունից դուք կտեսնեք, վիդեոյի անունին, լավ, в общем, հասկացաք, այսօր tuning ենք անելու Audi, Mercedes 6X6, ну, ящик էլի, ու երկու ավտո եկա, tuning ենք անելու էս BMW-ն, էսի անցած, չէ, անցած թարմացումին են ավելացրել, երևի, ու tuning ենք անելու էս Mercedes GTR, եթե չեմ սխալվում։ Եկեք առաջին հենց սրանից սկսենք, ամենա էժանը, վայ թե մեսա։ Արա, ինչքան բան կա վրեն։ Ուրեմն, եթե սրանք կա, դնում ենք էսի, մատորը չեմ կարող դնեմ 400 հազարանոցը, որովհետև փող չկա։ Եկեք դնենք 100 հազարանոց, հետո բան կանենք։ Կփոխենք իհարկե, էլ եկեք դնենք սենց, սենց դե մի քիչ ցածր եղավ, սենց, սենց մի քիչ էլ ցածր եղավ, սենց, սենց շատ լավ է։ Ակեր եկեք մի քիչ սենց անենք, էսի, դեմինն է, սենց թվում է սիրունություն կտա, երևի։ Սա ավտոյին այդքան չի սազում ցածր, բայց ոչինչ։ Ուրեմն անցանք գույնին, սպիտակ, օ, սպիտակ լավն է, սև, արա բախի չի սև անում։ Լավ, եկեք սենց շոր, օրեսի չէ տարքիրը, գույնը, սենց չէ, եկեք լը օրժողը սազեց, սենց սիրուն բան եղավ, եկեք հենց սենց է թողանք։ Ինչ-որ նակլետկի, ինձ թվում է չենք անի, եկեք լը տանք ինչ կա, ինձ թվում է սիրուն, նու, էս ավտոյի վրա ինձ թվում է նակլետկա պետք չի, որովհետև գույնը փոխելու ենք, սևացնենք, որ կարենանք նակլետկա դնենք։ Սպիտակ է կանենք, պես դե, ուրեմն full սև, սենց ֆառեր, եկեք ֆառերը դրանք ինչ կարելի է դնել, սենց սիրուն գույն։ Եկեք սենց ֆիոլետվի, ֆիոլետ, թուարը, մանուշակագույն ինչ-որ բան դնենք, ուրեմն ծուխը, էսի, էլ նմա թե էսի մենք պետք է բացենք էսի։ Լավ, եկեք սենց ինչ-որ սիրուն, սենց կապույտի մեջ է, սենց չէ լավ։ Արա կապույտ եմ ուզում, ինչ անեմ։ Սենց շոր բան անենք։ Կալոտք եկը դե կարմիր ավտոն, էհե, անցանք OBS-ները։ OBS-ներ, լավ։ Սպոյլեր փոքր է, ինձ թվում է, եկենք շոր մեծ բան դնենք։ Էսի լավն է, էսի, էսի ինձ թվում է չսազեց, էսի, որ էսի ջոն, էսի լավն է, սենց մեծ շտերը, էսի սազեց, բայց եկեք մի քիչ պատվես կան, սենց անենք էլի, մի քիչ է սենց անենք, մի քիչ է, всё, որ շատ գերնին չկսվի, ստեղ ենք մտնում, որտեղ, ստեղ, չէ, իհարկե, իհարկե, այստեղ, ուրեմն, 9 նորմալ է, երկրորդ, սենց կարմիր ինչ-որ բաներ ավելացավ, չգիտեմ, էսի, էսի ինձ թվում է, էս մեկը, էս մեկը, ինչ թվում է, ինչ թվում է, ինձ թվում է էս մեկը դնենք, որովհետև նա շատ ցածրիկ է ու պոլին է սկսվում, եկեք հենց էսը դնենք, հետևի բամպերները, էսի, էսի մի տեսակ շատ սովորականի շատ-շատ նման է, դրեք, էսի սովորական է, էսի սովորականը չի, էսի լավն է, լավն է, էս էլ է լավը, բայց էս դեմինի հետ չի բռնում, եկեք հենց էս է դնենք, ուրեմն յուբկա, յուբկաներ, այո, էսի առած է, բայց եկեք առածը չդնենք, Ինձ թվում է սա երկրորդը դնենք, որ իրար բռնի։ Կապոտը, կապոտը դե ինձ թվում է կապ չունի։ Ընդամենը պետք է սիրուն կապոտը լինի։ Եկեք հենց էս դնենք։ Սա սենց օրոսոզից սրանց հետ։ Չէ, առաջին ենք դնում։ Ու всё, ուրեմն։ Դե պարզ է ինչ հայկական։ Ինչ ֆլագ ենք դնելու իհարկե, հայկական։ Ակերը չենք փոխի, այ ախպեր։ Եկեք մի հատ է սենց ֆսոններ դնենք, թե սիրուն չէ։ Եկեք սենց պուճուրոտի շոր սենց սիրուն հետ արկեր գույն կարմիրը սազեց։ Եկեք հենց սենց ֆառերի հետ, ինձ թվում է սիրուն է բռնեց։ Եկեք 4 կողմից դնենք, այ սենց 4 ֆսոններ, ճիշտ է, երկուսով ավելի սիրուն կլեր, բայց լավ։ Ուրեմն սրանք ձեռ չենք տալի, ինչ պետքա փոխենք, պետքա փոխենք ակերը, ակերը, եկեք մի հատ սիրուն բան դնենք, էսի չսազեց, էսի նիվի ակերա, էսի օրա ջան, լավն է, էսի ինձ թվում է չէ, էսի ոնց որ, գիտեք ինչ ավտոյի են, հին ավտոների հավայի ակը լինի, սենց ռետրո ավտոների ակը լինի, բայց էսի կարելի է տենց սպիցներով բան ընտրել, օրինակ սա, կամ սա, կամ սա, էս մեկը, եկեք էս մեկը դնենք, մի քիչ սազեց, օրո, չէ, մի քիչ, չէ, մի քիչ շատ սազեց, ուրեմն դնում ենք էս կամ էս, մի հատ ես որոշեմ ու միանամ։ Նայեցի, ու ինձ թվում է էս ամենասիրունն է, սենց սև ու մեջը, արես, ինչ եմ ասում, սենց դուրսը սպիտակ, մեջը սենց սև։ Կամ եկեք հələ փորձենք հակառակը անենք սենց։ Չէ, առաջի տարբերակը ավելի սիրուն էր, օй սենց։ Էսի առաջին մեքենան, էսի ինչ էր։ Օրա, չէ, էսի պարտադիր պիտի սենց, եկեք սա մի քիչ փոքրացնենք։ Всё, անցանք հաջորդ ավտոին, հաջորդ ավտոն, եկեք հերթականությամբ գնանք, հաջորդ ավտոն մեր մոտ լինելու է այս BMW-ն։ Если что, կոմենտներում գրել եք, որ BMW անեմ։ Չգիտեմ ով էր գրել, չեմ հիշում անունը կոնկրետ, բայց գրել եք։ Գույնը, արա, էսի չէ, այսի, սպիտակ սազեց, սև, սև է սազեց, բայց եկեք փորձենք ինչ-որ էս մեկն է, սենց սպիտակի մեջ բան անենք, սենց։ Օրո, նույն գույնը ստացանք, բայց չէ, հո սաղ ավտոները նույն գույն չպիտի լինի։ Էսի մի քիչ սենց սևացնում է, եկեք հենց սենց թողանք։ Էսի ինձ թվում է, դա, ուրեմն, էսի թողում ենք ախպեր ջան, դիսկեր, եկեք դիսկերը մի հատ ընտրենք նորմալ գազան դիսկեր։ Օրո, լավ է բռնեց, այ ախպեր, եկեք սենց ֆուլ սևացնենք ու հենց էս է դնենք, շատ սիրուն էր ուղղակի, շատ։ BMW-ին սազում է սենց պուճուրիկ սպոյլերիկ։ Մեծ չէ, հաստատ, եկեք սենց նայեք, որ ուշադիր նայեք, այսենց նայեք, էսի հանած, ա, էսի դրինք, տեք, սենց սիրուն սև գիծ ավելացավ, եկեք հենց սենց դնենք, որովհետև այլ եմ ասում, BMW-ին ինձ թվում է չի սազի, տենց մեծ ինչ-որ բան դնել։ Արա, էս քիչ է էլի սա ծումիկները։ Էսի, թե էս, էս, թե էս։ Դուք գրեք կոմենտներ, որը կդնեք, ես հաստատ մեկը կդնեմ։ Հետևի բամպերները։ Էսի, օրա չէ, առաջինը ես շատ բռնեցի, в общем։ Սրանք ինչ-որ սենց սև գիծ ավելացավ, եկեք հենց սենց է դնենք։ Եկեք մի հատ կապոտը, ստի չունի ինքը դաժե կապոտ։ Օժա, կարամ ենք սենց անենք, որ դեմի ռեշոտկեն ու այս խարաշուշի կողքերը սպիտակի, բայց չէ, սև ավելի դզեց։ Ուրեմն իրա վրա դնում ենք 100 հազարանոց մատոր, օրո դաժե 400 հազարանոց կա, եկեք հենց էսենց է դնենք։ 200 հազարանոց տուրբո չենք դնի, որովհետև փող չկա, ախպեր ջան, էսի դեմ էլի մի տեսակ։ Արա, էս միշտ դեմի ակերը մի քիչ հավայի բան ալնում։ Ուրեմն հենց սենց է թողանք, եկեք վինիլ փորձենք դնել, նու վինիլ չէ, սենց։ Ինչ-որ սենց մի տեսակ հասկացեք։ Ուրեմն, ինչ փորձենք դնենք։ Արա, էս ինչ էր, էս լավ չէ, կարա, էս ինչ էր, ախպեր, էս։ Ուրեմն, եկեք մի հատ սիրուն բան, էլի, են, որ նենց նայես վրեն, ասես, վախ, ախպեր ջան, ախպեր ջան։ Էս մի հատ սև ասնենք, օրա, նայեք ինչ կարելի անել, սա ուղղակի այսպես մի հատ սիրունի մեջ փռացնենք, բերենք էս կողմ։ Իմ հավատին բան արեցի։ Եկեք ֆռացնենք էս մի ձևով սենց։ Արա, всё-таки որ ավտոն ինքը սև է, սև է։ Սոր вообще գույները խառնեցիր, սպիտակ, ասես մի տեսակ ինքը չի ջոկում, էլի, սիրունությունը։ Բայց որ կարող է ուրիշ գույն էլ մի քիչ սիրուն թվար մեքենա։ Եկեք հենց սենց է դնենք, ինձ թվում է շատ սազեց, բայց ում եմ ինչ խաբում, вообще չսազեց։ Եկեք հələ դրանք էլ ինչ կա ստեղ, ուրեմն Drift King, դնում ենք, եկեք հենց կապոտի խփենք, էսի անենք, այստի ճպցնենք, մի քիչ ֆռացնենք, давай, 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 давай։ Թվում է լավ է, մի քիչ, մի քիչ աջ ձախ բերենք, թվում է լավ է։ Ուրեմն հետևից, ստե մի հատ սիրուն նագլետկա կա, եկեք փորձեմ գտնենք, փորձեմ գտնենք։ Արա, այդ ուր է սենց ինչ-որ, այս է, հրե, սենց բագաժնիկին թվում է կսազի, ող։ Բայց ֆռացրած էլ իհարկե սենց հասկացա։ Արա, մի քիչ արագ ֆռա, ախպեր։ Շտանդա։ Նայ, կամ սենց ա լինելու, կամ սենց ինչ-որ բան ա լինելու, եկեք։ Չգիտեմ է։ Լավ, եկեք էսի չդնենք, սենց կողքից, սենց ինչ-որ ձիու բան դնենք, սենց փոքրացնենք։ Մեկ է, կոմենտներում մի տղա Մելքոնյան ազգանունով գրել էր՝ Վահե ջան, ոնց քաշեմ, բան, Car Simulator 2-ի взломը, взлом, չեմ հիշում անունը, տենց բան չեմ լավ։ Ախպեր ջան, ասեմ, որ էդի կարաս քաշես ոնց որ Google-ով կամ Chrome-ով։ Հա։ Ես այսօր փորձեցի քաշեմ, չստացվեց իմ մոտ, բայց դու մի հատ փորձի, կա հնարավոր է իմ հեռախոսի վերսիան չի թույլ տալի կամ ինչ-որ տես բան, բայց դու մի հատ փորձի, արխային հաստատ վիրուս չի լինի հեռախոսդ։ Ուրեմն, այս ավտոն է սենց։ Անցանք հաջորդին, կարող է, արա, չէ, հերիք էս, 14 րոպե ավտո ենք թյումինգ անում, բայց ես մի երեք ավտո, մի սերիամ, չէ, ինչ 2 րոպե, տղա, 8 րոպե եմ էինք պրծնում, այ ախպեր։ Լավ, եկեք, բան անենք։ Այս վիդեոն սենց ավարտենք, սարքեցինք երկու մեքենա, այս մեքենան, ճիշտ է, այս Մերսեդեսը մի տեսակ գույնը ինձ շատ դզեց։ Էս ինչ էր, ախպեր։ Գույնը ինձ շատ դզեց, բայց թյումինգը ինձ թվում է վատն էր, որովհետև չգիտեմ, այ ախպեր։ Բայց BMW-ն հաստատ դզեց, ես երկուսն էլ սիրում եմ, նենց ա որ իմ համար տարբերություն չկա։ Drift King սենց գազան ավտո, բայց դե էլի բան չենք դրել, հա, հրես մեկ է։ Եկեք այս վիդեոն սենց ավարտենք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում, այսքանը։